Telekompanija Birol Mat Orcelitači milijuno bit vali da agrove. Sorijata stormeti tlismo na cene bit saham ci posti naše. Sazuga dobrovi maut skoblis davaljene ba sam milijon na hevarija. Rustavi oris hut milijon na hevari. Holo, telekompanija imedis davaljene ba titmis totkmet milijon larši adgens. Sarto džamši samve telekompanija sakartulos mokalake bis odzda sami milijoni lari martebs. Es maširocac oritristin saakašuma nacionalu rarheps odzda totkmeti milijoni čamu acera. Čerki da vgušin dilite es informacija gija iho. Mi Ուսխա շեմ ուսավլովի սամսախուլիս բեպգորդի դան գաքրես, մեծխրի արխմա ինպորմածիս գադմոց էրա մայնց մուասրով։ Պրեզիդենտիս ինիցիատիվիտ, որիատա սատից լիս ապրլշի չամոցերելի, ոզդա թեքսմետի միլիոնի շեմդեք, շեմուսավլեպի սամսախուրիս մոնացեմ է բիտ նացիոնալուր Telekompanija imediz davalienebam, orzelizači totkmet milijons miakcija. Rustavi Orisvalma, hut milijon nahevars. Sazogadojbrivi mautskobliz davalienebak i sahamcipos mimart, titkmis sam milijon nahevari larija. Argo, ako si mi sačiro eba, ro sasra po režimši davuć po tamseskis gadahta, onda mohte še tamo ebam tarobas tam, asetka davalienebiz daparu strukturaze, to dunevrivel, če nam vals dauparav. Նացիոնալուրի արխեպիս խամձղանելեպմա մեծխրի արխիզարեպ սարուպաս ուխես, շեսաբամիսատուցնոբիա, թու ռոդիստը սայիդան դաղուգրով դատմատ ռամդենիմ է միլիոնիանի վալի։ Որիատաս թորմետից լիսի անվարշի գազետ ռեզոնանսիստույս միցեմուլ ինտերվյուշի, իմեդիս գենդիրեկտորի դա արխիս որմուզդը խուտի պրոցենտիս մպլոբելի գիյորգի արվելած է արմալավդարով միսի տելևիզիա դոտացիազ Ակար էթի ձան նիշնոնի մոմենտի, խոր հատողարի խելի սուպլեբ այստի պրինցիպուլի, առասա խելի սուպլեբ մեդիա սաշվալեբ էպիս մի մարդար, հատողարիս այսըթի լոյալ ուրի դա սրուլի ադ դասրտկատ առասրուլ էվ տավիս պունքցիաս, ռոտեսած սախընցիպո, ռոտեսած սավուբարի այամ տել ամ մաղուծղեպ լեպս է։ Հոմ կիտեղ էրտխել դա դաստուրա, ռոչ են դավալիան է, ուբրոլ վերդագույ գրով դեպեմ, դոմրոմ մաշիո Հագզի թապիրև սախմցիպո ամթանխեպիս ամուղեպաս անարատ ոմարիա գիրևս վալիս գադաղղթելու բազ է, ամգիտխեպիս չույն շեմուսավլեպիս ամսախուրս մի ումարդ է թումցա, պասուխի արմիգույղիա։